Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է։ Հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Նարեկ Մանտաշյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ընտրություններն ավարտվեցին, արդյունքները պարզ են, սակայն այս ընթացքում տեղի է ունենում մի շարք ընտրատեղամասերում, եթե չեմ սխալվում, թվով 70 արդյունքների վերահաշվարկ եւ բավական հետաքրքիր մանրամասներ են բացահայտվում, մասնավորապես Հայաստան դաշինքի հետ կապված տեղեր կան, որտեղ ասենք 10 անգամ իջեցված է եղել Հայաստան դաշինքի թվերը։ Ես մի երկու մեջբերում անեմ այդ ընտրատեղամասերից, այնուհետև զրույցը շարունակենք։ Էշմիածին քաղաքում 14-8 ընտրատեղամասում Հայաստան դաշինքը 261 ստացված քվ կա, բայց գրել են 26 քվ։ Վանաձորում տեղակայված 23-47-ում 10 անգամ իջեցված է, 10 են գրել 100 է։ Կապանում 258, սակայն 0 ձայն է ներկայացված եղել։ Եղվարդում 49 ձայն ստացել է, սակայն գրել են 5 ձայն։ Եվ մյուս կուսակցությունների հետ կապված նաև նման թվեր են հրապարակվում վերահաշվարկից հետո։ Ձեր կարծիքը այս ընտրությունների արդյունքի հետ կապված։ Տեսեք, եթե նման դեպքերը լինեին եզակի, բնականաբար կարող էինք դա վերագրել տեխնիկական թերացումներին, տեղամասային հանձնաժողովների եւ այլն, բայց սկզբից այդպես էլ ասեցի։ Քանի որ սա կրում է արդեն իսկ համատարած բնույթ, որովհետեւ մենք տեսնում ենք, դուք մեջբերեցիք դրանցից մի քանիսը, կան տարբեր ձևաչափի ոչ միայն մեր քվեներից պակասեցված, այլ նաև կա ուռճացված թվեր քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը տրված եւ այս վերահաշվարկի արդյունքներում չեմ կարծում կտրուկ փոփոխությունների կենթարկվի պատկերը, բայց ամեն դեպքում որոշ չափի այնքան այնպիսի խախտումներ, որոնք հնարավոր էին ազդել ընտրությունների ելքի վրա եւ միանձնյա թույլ չտալ ձևավորել կառավարություն, կարծում եմ նման պատկերի ականատես կլինենք։ Իսկ ինչ վերաբերվում է ընտրությունների առհասարակ ընթացքին, ոչ միայն արդյունքների ամփոփմանը, մենք տեսանք սկսած ընտրարշավից, քարոզչությունից, բազում խախտումներ, այդ թվում օրենքի խախտմամբ տեղամասային ընտրական հանձնաժողովին հարակից տարածքներում բացած իշխանական քարոզչամեքենայի այսպես շտաբեր, մենք տեսանք վարչական ռեսուրսի աննախադեպ օգտագործում, մենք տեսանք թե ինչպես են շրջիկ խմբեր, ուղղորդված զինծառայողներ, այսինքն խախտումները բազմազան էին, ինչի կապակցությամբ Հայաստան դաշինքը արդեն իսկ արել է հայտարարություն, որ համակողմանի այս բոլոր փաստերի ամփոփումից հետո մենք դիմելու ենք սահմանադրական դատարան վիճարկելու ընտրությունների լեգիտիմությունը, որովհետև նման պայմաններում իրականացված ընտրություն եւ ընտրությունների նման արդյունքը ես վստահաբար կարող եմ ասել, որ չի արտահայտում հանրության լայն շրջանակների կարծիքն ու կամ արտահայտությունը, որովհետեւ հասարակական տրամադրությունները չէին կարող արտահայտվել նման կերպ եւ չէր կարող այս իշխանությունը վերարտադրվել։ Նաև զինվորների հետ կապված, հա, քվեարկության տեսանյութ կա եւ հարյուրավոր տեսանյութեր կան, թե ինչպես են ուղղորդվում, թե ինչպես են արդեն իսկ պատրաստի ծրարները հանձնվում զինծառայողների ձեռքերը եւ մի կողմից սա մեղադրանքի արժանի է զուտ զինծառայողների, որովհետև հենց նրանք իրենց աչքերով են տեսել այդ արհավիրքը, որ այս իշխանությունները բերեցին մեր գլխին, այդ զինվորներն են իրենց եղբայրներին կորցրել, սակայն մյուս տեսանկյունից այդ զինվորները, ինչպես ցանկացած բանակային, հա, հրաման կատարող կոլեկտիվ է եւ եթե հրամանը իջեցվել է եւ նրանք դեռևս իրենց արժեվ ունեն ծառայելու որոշակի ժամանակահատված, իրենց իսկ անվտանգությունն ու ապահովությունը գերադասելով, այո, վերցրել են պատրաստի ծրարները, այո, ենթարկվել են այդ ուղղորդմանը եւ գնացել ձայն են տվել այս անփառունակ իշխանություններին։ Սահմանադրական դատարան դիմելու հետ կապված կարծիքներ են լսվում, որ դա ճիշտ ճանապարհ չի դիմել սահմանադրական դատարան, քանի որ այնտեղ ամենայն հավանականությամբ հաշվի չեն առնի այդ բողոքները եւ կդակեն, որ ընտրությունները անցել են բոլոր կանոններին համապատասխան։ Գիտեք, այս օրերին այնքան շատ են կարծիք ասողները, բայց իրականությունը մեկն է։ Մենք ունենք ընտրություններ, մենք ապրում ենք ամեն դեպքում պետությունում, որն ունի սահմանադրական ինստիտուտներ եւ ընտրությունների վիճարկման սահմանադրական ինստիտուտը սահմանադրական դատարանն է։ Այլ ճանապարհ առաջարկողները երբեմն ես ինքս եմ հանդիպում սոցցանցերում բավականին այսպես ռադիկալ
գնանք, կոտրենք, ջարդենք, փշրենք, բայց մենք առիթներ ունեցել ենք այո զանգվածային միջոցառումներ փողոցային պայքարի, դրանցից կարելի ասել շատ քչերին հազվադեպ ենք հանդիպել հենց փողոցային պայքարում, այսպես ինտերնետում նստած ուղղորդում տալը բավականին հեշտ է։ Թող նրանցից որևէ մեկը նախաձեռնի որևէ պայքարի մեթոդ, ես իմ անձնական անունից եմ ասում, այս իշխանությունների դեմ պայքարի ցանկացած մեթոդին կողմ եմ ու պատրաստ եմ անձնապես միանալ յուրաքանչյուրին, բայց խորհուրդ տալ ու ինքդ այդ խորհրդին չհետևել, այսպես նստած որոշել թե դիմացինդ ինչ պետք է անի, ես կարծում եմ առնվազն արդար չէ, եւ մենք այո օգտագործել ենք սահմանադրական դատարանը, որպեսզի այս բոլոր խախտումները, եթե նույնիսկ սահմանադրական դատարանը կլինի կցորդ այս իշխանությունների ու կդակի ընտրությունների արդյունքները, գոնե այս ընտրախախտումների համար հավասար պատասխանատվություն է կրելու այդ սահմանադրական դատարանը առաջիկայում իր այսօրվա կայացրած որոշման համար։ Քարազարշավի ընթացքում վարչապետի պաշտոնակատարը մուրճը ձեռքին շրջում էր տարբեր բնակավայրերում եւ սպառնում էր վենդետաներով ընտրություններից հետո։ Հիմա ընտրություններից հետո ժամանակաշրջանն է եւ մենք տեսնում ենք, որ այդ սպառնալիքը կարծես թե կյանքի է կոչվում։ Երեք Օձունի համայնքապետի հետ կապված տեղեկատվություն տարածվեց, որ Լոռու մարզպետը իր աշխատասենյակում 6-7 հոգու ներկայությամբ ծեծի է ենթարկել, պահանջելով հրաժարական տալ, մի շարք այլ մարզերից նման տեղեկատվություն գալիս է, ոչ ծեծի, սակայն սպառնալիքների, այսօր նաև տեղեկատվություն եկավ Արագածոտնի մարզից, երբ մարզպետը էլի մեջ բերեմ, այդ բավականին տհաճ խոսակցությունը, երբ իր աշխատակցին, ով ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչը շատ կոպիտ տոնով եւ պահանջով նրա առաջ դրել են աշխատանքից դիմում գրելու եւ դուրս գալու պահանջ։ Ուրեմն ԿՊԱ-ական Դավիթ Գրիգորյանի կողմից հրավիրվել է նույն մարզպետարանի աշխատակից Մերի Շահազիզյանը, որը մարզպետարանի առողջապահության բաժնի պետն է, եւ Մերի Շահազիզյանը ներկայացրել է, թե ինչ խոսակցություն է տեղի ունեցել։ Երեք մարզպետի կողմից գլխավոր քարտուղարի միջոցով բանավոր զգուշացում է եղել, որ պարտադիր ես պետք է դուրս գամ աշխատանքից, այսօր էլ մարզպետը ինքն է կանչել իր կաբինետ, փող մարզպետի հետ նստած ես մտել եմ, ինձ ասել են ձեզ 15 րոպե ժամանակ, որ դիմում գրեք գնաք, ասացի ես դիմում չեմ գրելու, ինձ ասում էր դուք ստոր եք, դուք լկտի եք, դուք ստախոս եք, դուք 1.5 տարի նստած եք այս թոշակառուի կարգավիճակում եւ այլն։ Այսպիսի տոնայնությամբ, այսպիսի պահանջով իշխանությունը անցել է կարծես թե վենդետաների այդ սպառնալիքի իրագործմանը։ Կհաջողի իշխանությունը իր այս քաղաքականության մեջ։ Գիտեք, վենդետաները նախ թույլերին հատուկ, այսպես առաքելություն է, որովհետև այդ մուրճով, այսպես հաթաթա տալը, վախեցնելը նախ եւ առաջ ինձ մոտ ավելի ամրապնդեցին կասկածները իշխանությունը զարթած մարդու հոգեկան առողջության մասին, որովհետև չի կարող այսպես առողջ մտածելակերպի, առողջ հոգևոր նորմալ հասարակության մեջ ապրող մարդը մուրճով վախեցնել իր քաղաքական օպոնենտներին։ Այո, մենք ունեցել ենք այդ մուրճի կարիքը եւ այդ մուրճով պետք էր մեր թշնամի պետության ղեկավարի հողորտանքներին պատասխանել, այդ մուրճով պետք էր ցույց տալ մեր ազգային միասնականությունը, այդ մուրճով պետք էր ցույց տալ, երբ նրան գոռում էին նոլդու, սակայն մենք այդտեղ տեսնում ենք գլխիկոր գիքորի հայացքով ինչ որ իշխանավորի, սակայն երբ ներքաղաքական կյանքում որոշակի դիվիդենդներ հավաքելու խնդիր ենք ունենում, նա այսպես մուրճը վերցնում, ցույց է տալիս իբրև թե ֆիլմի մեջի ուժեղ հերոս տղան է, բայց իրականում մենք տեսել ենք, թե իրանք ինչքան թույլ են կամքով, ոգով եւ մտավոր ունակություններով, եւ այսօր այո բոլոր այդ փաստերը, սկսած Հայաստան Դաշինքի ցուցակում ընդգրկված տարբեր մարդկանց նկատմամբ քրեական գործերի շինծ ու քաղաքական հետապնդումների Պարոն Չարչյանից սկսած նաև ցուցակի այլ մարդկանց, բայց շատ պարզ ճշմարտություն կա, որ պետք է այս մարդիկ հասկացած լինեին։ Մենք կոտրվող տեսակ չենք։ Մենք այդ բռնաճնշումներին ուղղակի զավեշտով, այսպես քմծիծաղով մոտենում անցնում ենք առաջ, որովհետև եթե մենք կոտրվող լինեինք, մենք այս 3 տարիների ընթացքում այնպիսի ճանապարհ ենք հաղթահարել, ու հենց այդ ճանապարհի հաղթահարման արդյունքում է, որ այն 200-300 մարդիկ, ովքեր դատարանի առջև
արդարադատություն էին պահանջում էին նախագահ Քոչարյանին անհապաղ ազատ արձակել, պահանջում էին արդարադատություն իրականացնել այս 2.5 տարիների ընթացքում այդ 300 մարդը դարձան 300,000 քվ։ Եվ սա խոսում է հենց այդ մարդկանց բռնաճնշումներից չվախենալու, ոգու անկոտրումության եւ պայքարի անզիջումության մասին, եւ ես վստահ եմ այդ ձնագնդիկի էֆեկտով 300-ից 300,000-ի վերածված քվեները առաջիկա ամիսներին, այո, հենց մեր այդ անկոտրում լինելու, մեր չկոտրվելու, մեր դուխի, մեր առաջ գնալու, մեր հայրենիքը դավաճաններից փրկելու եւ այդ ամենի արդյունքում այս 300,000-ը առաջիկայում դառնալու է 400, 500, 600, 900 եւ ի վերջո հանրությունը հասկանալու է, որ մենք եթե գնում ենք այս ճանապարհով, մենք գնում ենք հայրենիք չունենալու ճանապարհով, մենք գնում ենք հայրենիքը վաճառողների հետևից, մենք գնում ենք հայրենիքը դավաճանողների հետևից, իսկ նժարի մյուս կողմում մարդիկ են, ովքեր այս հող ու ջրի համար արյուն քրտինք են թափել, այս հող ու ջրի համար անձնական զրկանքներ են կրել, այն դեպքում, որ կարող էին իրենց շատ լավ ամեն դեպքում բարվոք կյանքը վայելել աշխարհի ցանկացած կետում, բայց գերադասել են լինել Հայաստանում, այո, անցնել այդ բռնաճնշումների միջով, քաղաքական նման տիպի հետապնդումների միջով, բայց պայքարել հանուն արդարության, հանուն Հայաստանի վաղվա օրվա եւ հանուն ուժեղ Հայաստանի։ Պաշտոնակատարը քարոզարշավի ընթացքում պողպատե մանդատ էր պահանջում հասարակությունից եւ հունիսի 21-ին հանրավահակի ժամանակ մատուցեցին պողպատե մանդատը եւ նա նշեց, որ այն ժամանակ 3 տարի առաջ 3 տարվա ընթացքում եղել էր Թավիշ, հիմա Թավիշ չի լինելու է պողպատ։ Այսինքն հիմա Թավիշը նշում են, որ վերածվում է պողպատի, այսինքն դա ինչ է նշանակում բռնաճնշումների էսկալացիա, ավելացում, անօրինականություն, դա ինչ է։ Գիտեք, այսպես հասարակության մեջ մի խավ կա, որոնք անկախ ամեն ինչից ծափահարում են, առանց նույնիսկ հասկանալու թե ինչ է ասում։ Այդ մարդու նկատմամբ ունենալով անձնական համակրանք, նույնիսկ նրա ասածները չհասկանալով, լավ, ես խնդրեմ ուղղակի օգտվելով ձեր եթերի հնարավորությունից, նախորդ 3 տարիների այս իշխանությունների վարած քաղաքականության մեջ ցույց տալ Թավիշը։ Որտեղ է այդ Թավիշը արտահայտվել։ Թավիշը արտահայտվել է այն ժամանակ, երբ որ գոռում էր կփռեմ ասֆալտներին, Թավիշը արտահայտվել է, երբ իրոք փռում էր ասֆալտներին, Թավիշը արտահայտվում էր, երբ ապօրինի մարդկանց ձերբակալում էին։ Որտեղ էր այդ Թավիշը, որ չենք տեսել։ Ուղղակի նա հասկացել է, որ մարդկանց երբեմն դուր է գալիս այսպես ուժեղ տղայի կերպարը, որ հեսա ինձ էսա պետք։ Դու ունեիր 3 տարի բավականին մեծ լեգիտիմությամբ խորհրդարան, ունեիր այն ժամանակ 70-ից ավել տոկոս, 2/3-ից ավել ներկայացվածություն խորհրդարանում, ու քեզ մարդիկ այո տվել էին այդ բանը, քվեն, որպեսզի դու կարողանայիր այս մարդկանց համար կյանքի հոգսը թեթևացնել։ Դա կլիներ Թավիշով, մուրճով, մանգաղով, այդ ժամանակ այսպես անպատժելիության մթնոլորտ էր դեպի պաշտոնակատարը, հա, նրան ամեն ինչ կարելի էր, ամեն ինչ թույլատրված էր։ Դե ասում էր սաբոտաժ են անում, իրավապահ մարմինները, դատական բոլորը խանգարում էին նրան։ Բոլորը, հա։ Բոլորը նախկիններն էին իշխանության։ Այս թվում փոխեց հակասահմանադրական ճանապարհով սահմանադրական դատարան։ Արդյունքում որևէ բանի նախագահան շատ լավ նկատեց նախագահ Քոչարյանը, հա, ասում է նույնիսկ իր խոստումներից ինձ դատելու խոստումը չկարողացավ իրականացնել, այն դեպքում, երբ արդեն իսկ իր կողմից փոխված, այսպես լուծված սահմանադրական դատարանի ճգնաժամը համարելով իրենց իսկ ներկայացրած մարդկանցով համալրված սահմանադրական դատարանը արդարացրեց այս մարդուն։ Հասկանում եք, սուտը ամեն քայլափոխի է այս մարդկանց մոտ։ Իրանք ապրում են պահի օրվա զգայունությամբ, այսպես մշակում են հանրության որոշ հատվածի պահանջները, ու այդ մարդկանց համար ցանկալի արտահայտություններ են անում։ Չկա ստրատեգիա, չկա երկրի զարգացման պլան, չկա իրոք ապագայի տեսլական, գոռում են ապագա կա, ես սոցցանցերում հանդիպեցի մի հետաքրքիր, ես վստահ եմ շատ մոտ ապագայում պաշտոնակատարը հայտարարելու ես ոչ չեմ ասել կա ապագա, ես հարցրել եմ ապագա կա, ժողովուրդը գոռացել է կա, այսինքն նույնիսկ դրա պատասխանը կարողանալու է գտնել, որովհետև այս պայմաններում ապագա չի կարող ապահովել, չունենք տնտեսություն, չունենք բանակ, ոչինչ չունենք եւ չունենք իրենց իսկ պատճառով։ Հիմա այդ մարդիկ ովքեր հասցրել են երկիրը այսօրվան, երկաթե մանդատ կտաս, պողպատե կտաս, թե Մենդելեևի ողջ աղյուսակը վստահես իրանց, այդ մարդիկ անփառունակ կառավարիչներ են, չեն կարողանալու որևէ մանդատ ճիշտ օգտագործել։
Տեսեք հիմա փորձ է արվում ստեղծել հանրային լայն աջակցության այսպես ֆոն, հա։ Նշում են դե 50% աջակցություն ենք ստացել, սակայն դա ընտրողների 50%-ն է, որը ընդհանուր ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների ընդամենը կարծեմ 27%-ն է կազմում։ Հիմա փորձենք հասկանալ, հանրային աջակցություն այս իշխանությունը ունի, 21-ի հանրահավաքը կարծես այդ բանի մասին չէր խոսում, շատ թույլ էր։ Եթե նույնիսկ ողջ ընտրողների բազայի մեջից չառանձնացնենք, որովհետև եթե այդ դեպքում տեսակարգը բոլորի մոտ է իջնելու, հա, զուտ ընտրողների մասին խոսենք։ Այս ընտրությունների ընթացքում 480,000-ից ավել մարդ չի ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն, եթե նախկինում ինքը ուներ վստահության աննախադեպ քվե մոտ 80%-ի հասնող 88 պատգամավոր եւ այլն, այսօր արդեն նա ունի շատ ավելի հզոր ընդդիմություն, դաշտը կոնկրետ մաքրված է, չկան նրան ծառայող ընդդիմադիր քաղաքական ուժեր, ովքեր ցանկացած պահի կարող են քվեարկել նրա իսկ պարլամենտում արդեն։ Եվ դաշտը այսպես մաքրվել է, մնացել են երկու խոշոր խաղացողներ՝ ազգային ուժեր եւ ապազգային ուժը։ Ես վստահ եմ, որ հանրային տրամադրվածությունները բազմիցս էս մանիպուլացնելով նույնիսկ ես ձեզ ասեմ շատ կոնկրետ դեպք, հա, սոցցանցերում ընտրությունից 1-2 օր առաջ Facebook-յան հարյուրավոր, հազարավոր էջեր են բացվել Նիկոլ Փաշինյան անուն ազգանվամբ եւ այդ էջերից մեր գյուղաբնակ բնակչության Facebook-ից օգտվող հատվածին գնացել են անձնական նամակներ, նամակի բովանդակությունը մոտավորապես հետեւյալն է. Դիմում եմ ձեզ սիրելի այսինչ-այսինչյան տալով վաղը ձեր ձայնը ինձ, ես ամսի 23-ին կլինեմ ձեր տանը, կծանոթանամ ձեր անձնական հոգսին, դուք հասկանում եք, ինչպիսի այսպես քարոզ մեքենա է աշխատել այո, այն մարդկանց վրա, ովքեր որ մեդիա գրագիտության ավելի ցածր մակարդակ ունեն, աշխատել են կոնկրետ եւ պատկերացրեք, ինչ որ մարդ գյուղում նստած իր տանը, այսպես վարչապետի պաշտոնակատարից նամակ է ստանում, որը խոստանում է 3 օրից գալ իրենց տուն եւ անձնապես ծանոթանալ այդ ընտանիքի հոգսին ու շուտապույտ լուծում տալ։ Անձի ինքնագնահատականի կրկնակի բարձրացում։ Սրանից առավել այսպես ընտրակաշառք, հա, պատկերացնելի էլ չի, այսինքն մարդուն անձնական խոստում է տալիս եւ բնական է, չէ, որ այդ կայքերը եւ այլն բացվել են ոչ մեր կողմից, ոչ Նիկոլ Փաշինյան չընտրող որևէ ուժի կողմից, բացվել են հենց իրենց կողմից եւ օգտագործվել է այո մարդկանց խաբելով քվե կորզելու մեխանիզմ եւ անցնելու է, չէ, այդ 3 օրը խոստացված, անցնելու է եւս 1 շաբաթ, անցնելու է 1 ամիս, այս մարդիկ սպասելու են, իսկ սպասված հույսերը չարդարանալու դեպքում մարդը շատ ավելի ագրեսիվ է դառնում, երբ դու նրան տալիս ես կոնկրետ սպասելիքներ, կոնկրետ խոստումներ, ինչպես նաեւ բարկերի դեպքում մարդկանց տրվել էր լավ ապրելու խոստում, մարդիկ վարկային բեռ էին ավելացրել հասկան ժամանակին, հա, այս իշխանության առաջին անգամ իշխանության գալուց, մարդիկ ավելացրել էին վարկային բեռը լավ ապրելու հույսով եւ հուսալքումից հետո այսօր մարդիկ ճռում են այդ վարկային բեռի տակ եւ չեն կարողանում որևէ լուծում տալ։ Հիմա նույնն է կատարվում։ Մարդկանց տրվել է հստակ խոստումներ մոտ ապագայի վերաբերյալ։ Ես ունեմ այդ վստահությունը, որ այդ խոստումներից որևէ մեկը չի կատարվելու։ Բայց ինչ խոստում է տվել, օրինակ ապագա կայից բացի, օրինակ ես չեմ հիշում որևէ խոստում։ Խոստում է նաեւ օրինակ գերիներին բերելու խոստումը։ Խոստում է նաև մեր սահմանների անվտանգությունը ապահովելու խոստումը։ Խոստում է նաև մասնավոր զրույցներում գյուղաբնակ համայնքներում ես որքանով հնարավոր է եղել փորձել եմ հետևել, տրվել են հստակ մարդկանց առօրյա կյանքի հոգսերը թեթևացնելու խոստումներ, իսկ մեր հասարակության ցավալիորեն միստվար զանգվածի այո, օրվա բարեկեցությունը կամ ստամոքսի պարունակությունը գերադասելի է հայրենիքի գլոբալ խնդիրների նկատմամբ։ Եվ երբ տեսնում են, որ չի լուծվում նույնիսկ այդ մանր խնդիրները, մարդիկ սկսում են այդ հիասթափության ֆոնի վրա դառնալ շատ ավելի ագրեսիվ եւ հենց իրեն քվե տված մարդկանց ձեռքով շատ մոտ ապագայում
հեռացվելու է այս իշխանությունը, որովհետև մարդիկ հասկանալու են իրենց քվեով լեգիտիմացրեցին դավաճանությունը եւ փորձելու են ինքնամաքրման բնազդով ազատվել այս իշխանություններից։ Կարծում եք 5 տարի ժամկետը, որ պետք է կառավարի, դա չի իրականանա։ Ես ոչ միայն կարծում եմ, ես վստահ եմ, որ առաջիկա 1 տարին նույնիսկ շատ ծանր է լինելու այս իշխանությունների համար, որ կարողանան գոյատևել, որովհետեւ արդեն նրանք չունեն հանրային n-line զանգվածը, որ իրենց աջակցում էր, հա, եւ հիմա ունեն շատ ավելի ուժեղ, կայացած եւ այսպես ամեն ինչին ճիշտ արձագանք տվող ընդդիմություն խորհրդարանում ներկայացված, որը որ նաեւ արդեն ստիպված են լինելու հմեկի միջոցով նույնիսկ այս մարդկանց ներկայացնել եւ այս մարդկանց տարբերությունը նրանց նկատմամբ հասնելու է մեր հերավոր գյուղաբնակ համայնքներ, որտեղ բացի հմեկից որևէ Հայաստան գոյություն չունի, որտեղ մարդկանց ինֆորմացիոն բազան սկսվում եւ ավարտվում է պետական քարոզչա մեքենայով, հա? Եվ մարդիկ հասկանալու են, որ իրենց կատարած ընտրությունը ճիշտ ուղղությամբ չէր եւ այստեղ կան ուժեր, ովքեր իրոք մտահոգված են Հայաստանով, մեր պետության լինելիությամբ, մեր ազգային ինքնասիրությամբ, արժանապատվությամբ եւ ի վերջո այդ մարդիկ կանգնելու են ոտի, պահանջելու են անընդհատ այսպես նայ ծոծրակին զգալու այդ ժողովրդի շունչը եւ հասկանալով, որ այլևս հնարավոր չէ շարունակել այսպես, ինքնակամ կարծում եմ, իսկ ինքնակամ չունենալու համար այդքան վճռականություն մեր ուժգին պայքարի արդյունքումն է, մենք մոտ ապագայում կմոռանանք Նիկոլ Փաշինյան երևույթի մասին։ Ինքնական մտածում եմ, որ նոյեմբերի 9-ին հրաժարական կտա, բայց տեսանք, որ իշխանությունը ավելի քաղցր բան է, քան ասենք մենք կարծում ենք, որ ամեն դեպքում մարդկության, տղամարդկության, արժանապատվության որոշակի նշույլներ կշարունակեն գտնվել ինչ-որ մարդու մեջ, հա, չի կարող մարդը բացարձակ չունենալ ինքնասիրություն կամ հայրենասիրություն։ Համոզվեցինք, որ չունի, եւ հիմա այլևս հույս չենք կապում նրա մարդ տեսակետ, որ նա այնքան մարդ կգտնվի, որ իր ժողովուրդը կսիրի սեփական էգոից առավել։ Դրա համար մենք ամեն ինչ կանենք, որ նա այլընտրանք չունենա եւ հանգիստ թողի երկիրն ու ժողովրդին։ Հիմա հետընտրական շրջանում այս մի քանի օրը ամենակննարկվող թեմաներից մեկը այն է, թե արդյոք ընդդիմությունը, մասնավորապես Հայաստան դաշինքը կվերցնի մանդատները եւ կգնա խորհրդարան։ Օրինակ արդեն սկսել են որոշակի շահարկումներ սոցցանցերում, մերձիշխանական քարոզիչներ կան, ովքեր նշում են, որ ինչ որ հղումներ անելով մամուլին, թե Հայաստան դաշինքի, այսպես ասած, քոչարանական թևը չի ուզում վերցնել, մնացածը ուզում են վերցնել, Հայաստան դաշինքը փլուզվեց եւ այլն եւ այլն։ Ինչ եք կարծում, Հայաստան դաշինքը պետք է վերցնի մանդատներ եւ հայտնվի խորհրդարանում, թե չէ։ Հայաստան դաշինքը հստակ հայտարարություն է արել։ Մենք գնում ենք սահմանադրական դատարան վիճարկելու ընտրությունների արդյունքները։ Ինչպես նաև նախագահ Քոչարյանը մեջբերելով գեներալ Սեյրան Օհանյանի խոսքերը շատ հստակ պատասխանեց այդ հարցին։ Մենք չենք դադարում պայքարել, մենք չենք դադարում ասել, որ սա այս ազգի գլխին պատուհաս է։ Մենք այդ ուղու մեջ, այո, պատերազմական, եթե իրականության մեջ պատկերացնենք, մենք գրավել ենք որոշակի լուրջ խրամատներ եւ չօգտագործել այդ խրամատները կրկին հետ քաշվել ավելի ուժգին հարձակվելու համար անմտություն կլինի։ Այո, ես կարծում եմ դաշինքի առաջնորդները առաջիկայում իրենց որոշումը կհրապարակեն, բայց մեր ներկայացվածությունը ազգային ժողովում ի վերջո մեզ 300,000-ին մոտ մարդիկ քվեն վստահել, որ մենք այդ քվեն կարողանանք յուրացնել իրավական նաև ճանապարհներով, այդ ճանապարհները փակել ինքներս մեր առջև, կարծում եմ անմտություն կլինի։ Ինչ վերաբերում է ձեր ասած այսպես մանր-մունր 0.% հավաքած քաղաքական գործիքներին, իրենց գործի չրչակած Սաֆարյան, Ստյոպիկա, Բաբաջանյանա, Շիրինյանա, այդպես sense շարքը շատ երկար կարող ենք թվարկել, նրանք այո, նրանց մասնակցության իմաստը իրենց իսկ մանր հոգով սևացնել Հայաստան դաշինքին եւ ոչ թե քվե ստանալ, ժողովուրդը նրանց տվեց իրենց գնահատականը, այդ 6-7 ձայնը, որ Իդեպ Շիրինյանը հենց այդպես էլ ասեց, որ Փաշինյանի հետ հանդիպման։ Դուք նայեք, թե ովքեր են հանդիպում Փաշինյանի հետ, նրանց գումարային քվեները, մոտավորապես 10 ուժ արդեն հանդիպել են, նրանց գումարային քվեները ընդամենը 8% է, այսինքն միջինում 0.8% քվե տարած մարդիկ
ամոթ պետք է ունենան առասարակ քաղաքական ոչ վերլուծություններ անեն, ոչ քաղաքականության մասին ինչ-որ բաներ խոսան։ Այսպես 4-5 իրենց քաղաքական գործիչ հրճակած մարդիկ հավաքվում իրար գլուխ մի դաշինք են դառնում, այդ դաշինքով իրար 1% ձեն են տալիս։ Հիմա փոխանակ ամոթից գլուխները մցնեն ավազի մեջ, մի բան էլ հոխորտում են Հայաստան դաշինքը փլուզվում է, Հայաստան դաշինքը ունի հստակ առաջնորդներ, այդ առաջնորդների մեջ չկա տարաձայնություններ բացարձակ, կարող են լինել տարբեր գործնական քննարկումներ, կարող եմ նաև ասել, որ իրենք հղում տալով իրենց աղբյուրներին, իրենց աղբյուրները բացարձակ ֆեյք են, որովհետև Հայաստան դաշինքում չի կարող լինել մի այնպիսի ապազգային մարդ, որը օրինակ Սաֆարյան Ստյոպայի աղբյուրը լինի, զավեշտի ժանրից է, էլի, բոլոր կյանքի բոլոր շրջափուլերում սրա նրա աղբյուրը աշխատած Ստյոպիկը ոնց կարա ինչ-որտեղ աղբյուր ունենա։ Ասենք ես իրանց փոխարեն ինքը քույրը, պետ իրանց են մյուս դաշինքի մասնակիցներ, կան նաև են Արամ Սարգսյան, բան ամոթից պետք է տանից դուրս չգան իրենք իրենց ստացած քվեները ու հիմա առհասարակ որևէ վերլուծություն չանեն, որևէ բան չանեն։ Ես հասկանում եմ հիմա ակտիվ աշխատում են, որ որևէ պաշտոն կամ բան գոնե ինչ-որտեղ վարչության պետի տեղակալ ստանան օրվա իշխանություններից, բայց պետք է նաև իրենք եթե այդքան քաղաքական հեռատեսություն ունեն, հասկանան, որ այս իշխանությունները առավելագույնը տարի ու կես են աշխատելու այդ իրենց լավագույն երազանքներում։ Հիմա ավելի լավ կլինի լռեն, պարտկեն ինչ-որտեղ չերևան որևէ մեկիս աչքին։ Ընտրությունների այս արդյունքները, որը կասկածի տակ են դրվում, հա, նաև Հայաստան դաշինքի կողմից, ընդդիմադիր որոշ շրջանակներ նաև նշում են, որ եթե գնան պարլամենտ, ուրեմն կլեգիտիմացնեն ընտրությունների արդյունքները, որը կասկածի տակ է դրվում։ Իսկ այդ մարդիկ կարդացել են Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այդ մարդիկ կարդացել են Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը։ Չգնալու դեպքում ինչա նախատեսում օրենքը։ Ասենք լավ, ենթադրենք մենք չենք վերցնում, դրանով ստեղծում ենք իրավական ճգնաժամ, հա։ Բոլոր այն օրենքները, որոնք որ մեր ներկայացվածությամբ կամ բացակայությամբ հնարավոր է ընդունել միայն իրենց իսկ ձայներով, շարունակելու են ընդունել, այսինքն դրանով հնարավոր չի կանգնեցնել process-ը, դրանով հնարավոր չէ լուծարել ազգային ժողովը, այսինքն եթե մենք տեսնենք այնպիսի մեխանիզմ, որ մեր չվերցնելով կարող ենք ստեղծել այնպիսի իրավիճակ, որ ստիպված լինի ցրվի ազգային ժողովը եւ գնալ նոր ընտրության, բնականաբար մենք կօգտագործեինք այդ լծակները։ Այդպիսի իրավական ճանապարհ չկա։ Իրավական այդպիսի ճանապարհ այս պահին գոյություն չունի։ Միայն միակ դեպքը, երբ 2/3-ի օգտագործվելիք մանդատների կարիք լինի որևէ օրենքի, համանadrական օրենքների դեպքում 2/3-ի քվեարկություն է պետք։ Այս դեպքում առանց մեր հետ հաշվի նստելու, առանց մեր կարծիք այդ օրենքների վերաբերյալ ուղղակի չեն կարողանալու անցկացնել։ Եվ սա լուրջ հաջողություն է։ Եվ չօգտվել այդ հաջողությունից ստեղծել մի իրավիճակ, երբ այսպես անպատժելիության մթնոլորտ ազգային ժողովում իրենք միայնակ կան նստեն, որոշումներ կայացնեն ու գնան, դա կլինի այդ 300,000 մարդկանց տված քվեի ոչ բարենպաստ եւ ոչ ճիշտ օգտագործում։ Վերադառնանք հա իշխանությունների կողմից հակաօրինական գործողություններին, իշխանության ներկայացուցիչների ընտրությունների ընթացքում հա адմինիստրատիվ ռեսուրս ու տարբեր հա խախտումներ կամ հակաօրինական գործողություններ, նաև ընտրություններից հետո նշեցինք բռնաճնշումներ հակառակորդների նկատմամբ քաղաքական հենց պետական ապարատում, սակայն այս առումով լուր է հասարակությունը, այսպես ասած քաղհասարակությունը, կարծես ոչինչ տեղի չի ունենում, շարունակում են կառուցել ժողովրդավարության բաստիոն, մարդու իրավունքները հարգվում են, Եվրոպան գոհ է, մի խոսքով, այսինքն ստեղծում են մի իրավիճակ լռությամբ, հա, կարծես թե Հայաստանում ոչինչ տեղի չի ունենում։ Տեսեք, այնպիսի տպավորությունը, իդեպ այդ տպավորությունը վերջին ընտրություններով չի միայն պայմանավորված, վերջին 3 տարիներում Հայաստանում գործող նախկին, այսպես նախկինից եկած քաղաքասարակություն իրեն հռչակած մարդկանց մեծամասնությունը հայտնվեցին պետական այս կամ այն պաշտոնին։ Դրանց մնացորդներից ոմանք մնացին իրենց կրկին հռչակելով քաղաքասարակություն կամ իրավապաշտպաններ, բայց մենք նրանց արձագանքները տարբեր քաղաքական process-ների, տարբեր քաղաքական հետապնդումների, Հայաստանի նկատմամբ ոտնձգությունների արձագանքները ուսումնասիրելով հասկացանք, որ մենք չենք ունեցել քաղաքասարակություն։ Մենք ունեցել ենք
ընդհանրապես պետության ու պետականության հիմքերը խարխլող տարբեր հիմնադրամներից ֆինանսավորող եւ Հայաստանի Հանրապետության դեմ պատվերներ կատարող անձիկ, ովքեր քաղաքասարակություն կոչվածի բացը փորձել են իրենց ներկայությամբ լրացնել ու քայքայել մեր պետության հիմքերը եւ այսօր երբ նրանց քայքայված այդ հիմքերի արդյունքում հնարավորություն է ստեղծվել նաեւ իշխանական լծակներ ունենալ, բնականաբար նրանք արդեն շարունակում են իրենց ոչ հայանպաստ գործունեությունը իշխանության ներսում կրկին քանդելով դրանց մեծ մասը գիտեք ընկեր Փանջունին կարծում եմ կամ կարդացած կամ գոնե ֆիլմը դիտած կլինեք շատ հետաքրքիր դրվագ չնայած ամբողջ ֆիլմը կարծես նկարագրությունն է այս իշխանությունների բայց երբ ասում եմ մենք եկած չենք շինելու մենք եկած ենք քանդելու Մեզ մարդիկ ունեն հստակ նպատակ նրանք վճարվել, ֆինանսավորվել, պատրաստվել, ստեղծել են քանդելու համար նրանք պատրաստվել ստեղծվել են որպեսզի ստեղծեն դասակարգեր, չեղած դասակարգեր ու դասակարգերի մեջ պայքար մտցնեն։ Ու հենց դրա արդյունքն է այդ մուրճը, դրա արդյունքն է նրանից խլեմը, մարդկանց այսպես խոստումներ չի տրվում նրանց լավ ապրելու։ Մարդկանց ասում է դուք վատ եք չի ապրում մեկա։ Ես խոստանում եմ նենց անեմ, մնացածն էլ վատ ապրեն։ Ու այդ մարդկանց ուրախացնում է։ Դա ցավալի փաստ է, բայց մենք այսօր ունենք նման իրականություն, երբ մարդիկ իրենց բարեկեցությունը զոհաբերում են միայն թե բոլոր բարեկեցիկ ապրողները իրենցպես վատ ապրեն։ Դե հիմա խոստանում են, չէ, ապօրինի ինչ որ հարստացման դեմ պայքար, խլել, չգիտեմ, պետականացնել։ Բազմիցս այդ մասին խոսել եմ, եւս Զանգեզուրի պլանզամոլիբդենային էլ ասում պետք է պետականացնել։ Ես օգտագործը բացելու մեր հանրության աչքերը, որպեսզի այդքան չուրախանան հարստահարմամբ։ Ի վերջո այո, կան մարդիկ, ովքեր իրենց հարստությունը կուտակել են այս կամ այն ճանապարհով եւ պետք է ի վերջո արդար քննության արդյունքում պատասխան տան իրենց ունեցածի վերաբերյալ։ Բայց այդ օրենքը Հայաստանի դեմ պատուհասած 3 փուլանոց կոմբինացիայի վերջին արարն է։ Առաջին փուլը դա քանդել պետական ինստիտուտները, նսեմացնել հերոսներին, կոտրել բանակի դուխը, այսպես հա, պատրաստել պարտավորական պատերազմի։ Սա առաջին փուլն էր։ Երկրորդ փուլը պատերազմն էր իր պարտավորական արդյունքով, որը եւս փայլուն իրականացրեցին այս իշխանությունները։ Երրորդ փուլով, որպեսզի կարողանան Հայաստանը թուրքական վիլայեթի վերածել, նրանց պետք է ունեզրկել բոլոր մարդկանց դրան այսպես քողարկված անուն դնել որպես ապօրինի գույքի բռնագանձում եւ ի վերջո եթե դու բոլորից վերցնում ես նրանց ունեցածը դա չի կարող դառնալ պետական սեփականություն դա պետք է մենք ունենք Ծաղկաձորի Մարիոտի օրինակը չէ որ պետության վրա կարծես Golden Palace որը այսպես բեռ է դարձել հա պետության վրա չկա վճարունակ պահանջարկ եթե դու Հայաստանի Հանրապետությունում չունես այդ գնողունակ պահանջարկը որը որ քո այսպես ապօրինի ճակերտավոր գույքը բան դա պետականացնելուց դա ի վերջո պետք է նաև սպառում գտնի Հայաստանում։ Եթե դու հայերի մեջ չունես այդ վճարունակ այդ փող ունեցող սպառումը, դու այդ ճանապարհը բացում ես թուրքական կապիտալի համար, որը ներհոսելու է Հայաստան, բոլորից դու հայերից խլելու ես, վաճառես թուրքերին, ի վերջո մենք մի օր արթնանանք մի իրականության մեջ, որ Հայաստանում ամեն ինչ պատկանում է թուրքերին, ինչպես Վրաստանում մի քանի քաղաքների օրինակները կան։ Դա կոչվում է բատումիզացիա, հա, պայմանական այդպես։ Բայց տեսեք էկոնոմիկայի նախարարն ասում էր 4 միլիարդ դոլարի պատրաստի ներդրողներ կան, որ կանգնած սպասում են երբեք ընտրությունները տեղի ունենալու։ Դուք հիմա փորձում եք վիրավորել իմ ինտելեկտը, որովհետև ես տնտեսագիտության տեխնացու եմ ու էկոնոմիկայի նախարար, որը դպրոցահասակ երեխայի այսպես շատ թույլ տնտեսագիտական գիտելիքներով օժտված հարցին error է դերում ճակատին եւ չի կարողանում հարցը նույնիսկ հասկանալ եւ պատասխանել դուք ուզում եք որ ես վերլուծեմ այդ մարդուն 4 միլիարդ կամ 1 միլիարդ ես վստահ եմ եթե նրան ասենք թղթի վրա գրի զրոների քանակը չի պատկերացնելու որովհետեւ այդ մարդիկ միայն առաքում կարող են նորմալ կազմակերպել եւ հիմա իրենց գործունեությունը այո միտված է հայկական կապիտալը առաքել Թուրքիա եւ այդ նախարարը դրանց թվին է պատկանում
Եվ վերջին հարցը, քաղաքական լանդշաֆտի հետ կապված, այս ընտրությունների արդյունքներով կարող ենք ասել, որ քաղաքական դաշտը Հայաստանի ֆունդամենտալ վերաձևումների է ենթարկվել։ Բնականաբար։ Այո, ինչպես նաև երեք ասուլիսում նախագահան շեշտեց, ես այսօր եւս իմ խոսքում ասացի, այսօր ունենք երկու, այսպես խոշորացված ուժ, ազգային եւ ապազգային։ Եվ ժողովուրդը արդեն իսկ ընտրությունը պետք է կատարի այս երկուսի մեջ։ Խաղացողները խոշոր են, խաղացողները մի դեպքում հավաքածու է որոշ այսպես մարդկանց, որոնք իրար հետ սինխրոն չեն, ուղղակի իրանց կապելա պաշտոնը, իշխանության ձգտումը եւ այլն, իսկ մի դեպքում մարդիկ են, ում կապում է գաղափարը, կապում է Հայաստանի հանդեպ պատասխանատվությունը։ Այո, դաշինքի ձևավորումը հենց ինքնին խոսում է ուժի հայրենասիրության մասին։ Տեսեք, Սյունիքը Հայաստանի ողնաշար, Հայ հեղափոխական դաշնակցությունը որպես ազգայնական 120 ավել տարիների փորձառությամբ եւ հայանապաստ գործունեությամբ եւ դաշինքը ղեկավարում է թերևս Հայաստանի նորանկախ հանրապետության ամենից շատ հայկականություն քարոզած, ամենից շատ հայկականություն ներմուծած դեպի Հայաստան, Հայաստանը ամենից շատ բարեկեցիկ դարձրած, Հայաստանը ամենից շատ ապահով դարձրած, Հայաստանը աշխարհում ավելի ներկայանալի դարձրած, հայոց ցեղասպանության հարցը ամենից շատ երկրներ ճանաչել են հենց նախագահ Քոչարյանի օրոք, այսինքն մարդ, ով իր գործունեությունը ամբողջությամբ նվիրել է հային ու հայանպաստ է գործել բոլոր քայլերով։ Եվ այս դաշինքի այդ գաղափարական հենքը չտեսնել, չգնահատել ու չպատկերացնել, թե այս քաղաքական լանդշաֆտում ձեր ասած այս ազգային ուժի ինչ մեծ զանգվածները դեռևս հավաքելու եւ այդ ձնագնդիկի էֆեկտը մոտ ապագայում ինչքան է շատանալու, ուղղակի քաղաքական անհեռատեսություն կլինի։ Այո, մենք այսօր երկրորդ ուժն ենք Հայաստանի Հանրապետությունում, իդեպ այն երկրորդ ուժը, որը 3 տարի առաջ դժվարությամբ էր կարողանում 200-300 մարդ հավաքել, այսօր ունի 300,000-ին մոտ քվե, որոնք շատ մոտ ապագայում երկրաչափական պրոգրեսիայով աճելու են։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար եւ զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Նարեկ Մանթաշյանին, կհանդիպենք։